Շնորհակալություն, հարգելի խորհրդարան, մինչ բուն խնդրին անդրադառնալը, ուզում եմ անդրադառնալ երեք կառավարության հարցու պատասխանի ժամանակ իմ գնահատմամբ կառավարության ներկայացուցչի մեր պատգամավորի հարցադրմանը, շատ լուրջ հարցադրմանը, որը վերաբերում էր այսօր խիստ կարևոր խնդրին, խաղողի մթերման խնդրին, որը լրջագույն խնդիր է գյուղացիների համար, եւ եթե գյուղատնտեսության նախարարի համար դա ընդհանրապես պոպուլիզմ է, ապա, ինչպես ասում եմ, մեկնաբանությունները թողնում եմ ձեզ, գյուղացիները այսօր չեն կարողանում իրացնել մթերքը, չեն կարողանում իրացնել բերքը, եւ դա պատգամավորի լրջագույն մտահոգությունը որակել պոպուլիզմ, ես սա եմ համարում առնվազն պոպուլիզմ, իսկ հիմա անդրադառնամ խնդրին, ես կփորձեմ այս խնդրին անդրադառնալ այլ կոնտեքստով, ես անկեղծորեն առանձնապես որևէ հերոստա ալիք այդպես չեմ հետևում հիմնականում և կդժվարանամ նշել, թե ինչպիսի դինամիկա կա մշակութային և գրթական, գիտական հաղորդումների որակի բարելավման առումով, պարոն Ջաղինյան, ես մեկ խնդրի մասին եմ ուզում խոսել, որը կարծում եմ պիտի անպայմանորեն լինի ձեր ուշադրության կենտրոնում, ես խոսում եմ որպես պատգամավոր, որը աշխատում է միջազգային հարթակներում և մասնավորապես Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում, ես մեր աշխատանքը ըստ էության համարում եմ պատերազմի շարունակություն դիվանագիտական հարթակում, և երբ որ մենք գնում ենք Եվրոպայի խորհուրդ կամ նույն ԵԱՀԿ-ում, այսինքն այն հարթակներում, որտեղ կա լրջագույն խնդիր և մշտապես անընդհատ այսպես թիրախիտակ է մեր կենսական ազգային շահերը, Լեռնային Ղարաբաղ, Հայաստան-Թուրքիա հարաբերություններ, նաև Հայաստանի ներքաղաքական իրավիճակ, մենք անընդհատ քայլում ենք բոբիկ ոտքերով ականների վրայով, երբ որ տեսնում ենք, թե ինչպես է ադրբեջանական պատվիրակությունը գալիս զինված 10 հերուստաընկերությամբ և ուղղակիորեն դու չես հասցնում քարոշչական պատերազմում հասնել նրանց ռեսուրսների հետևից, ես տեսա այս անգամ, թե ինչպիսի տիտանական այսպես աշխատանք կատարեց մեկ լրագրողը հանրային հեռուստաընկերության, Սիանուշ Մուրադյանը, որը եկել էր առանց օպերատորի, և լրագրողը չէր հասցնում վազել, ուրեմն ԵԽԽ-ի օպերատորին խնդրել գալ, գտնել մեր պատգամավորին, տաներ, որպեսզի կարողանա գոնե համարժեք հակահարված հասցնել ադրբեջան տոտալ հակահայ քարոշչությանը։ Գիտեք, այլ բանը, երբ դու այնտեղից ուղակի օպերատիվ ինֆորմացիա ես տալի, թե ինչ է կատարվում, այլ բանը, երբ որ գալիս ես արդեն 5-6 օր հետո Երևան, հրավիրում ես մամուլի ասուլիս և փորձում ես այստեղից պատասխանել։ Շատ կարևոր է, ես բարձր եմ գնահատում իմ գործընկեր Լևոն Զուրաբյանի և վստահում եմ միանշանակիր մշակութային գնահատականի, միգուցե շատ այսպես մշակութային հաղորդումների առումով բարձրակարգ օպերաներ, բալետներ և այլն և այլն, այսպես մեծ դրական տենդենց կա, ես դա ողջունում եմ, բայց ես ուղղակի հորդորում եմ ձեզ այդ կառույցներում, մասնավորապես Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողով, ԵԱՀԿ կառույցներ, ռուսահապկ, որտեղ անընդհատ այսպես դիվանագիտական քարոշչական պատերազմ է, գոնե այդ կառույցների դեպքում չխնայել գումար, կամ կարող է վստահաբար հնարավոր է գտնել այդ գումարը, որ գոնե մեկ լրագրող օպերատորով ներկա լինի այդ կառույցներում, որպեսզի մենք անընդհատ ստիպած չլինենք մեր այսպես ունեցած խեղճ հնարավորություններով հետահայաց այսօր ռետրոսպեկտիվ ուրեմն հակադարձել ադրբեջանական շատ ագրեսիվ, շատ կազմակերպված քարոշչությանը, ամենահասարակ նիստին գալիս են 6 հերուստաընկերությամբ, 10 լրագրողով, 10 օպերատորով զինված, կրկնում եմ, ես բարձր եմ գնահատում Սիրանուշ Մուրադյանի կատարած աշխատանքը, որ լրագրողը առանց օպերատորի կարողացավ այնպես կազմակերպել ԵԽԽ-ի նստաշրջանի լուսաբանումը, որ մենք կարողացանք 1-ին 10 այսպես մեր հակադարձումը պահել բարձր պլանկայի վրա, բայց այդպես էնտուզիազմի վրա վերջի ճիգերով անընդհատ լարված աշխատել հնարավոր չէ, ես կխնդրեի, որ դուք դա կհամարեիք մեզ համար, քարոշչական, ի վերջո
Քարոշչական պատերազմը նույն պատերազմի շարունակությունն է, բացարձակ այլ զենքերով։ Այստեղ մենք պիտի կարողանանք ճիշտ գնահատել մեր ռեսուրսները եւ կարողանանք ճիշտ տեղաբաշխել ռեսուրսները, որպիսի այս հարթակում մենք կորուստներ չունենանք։ Շնորհակալ եմ։ Արտահերթ ելույթի համար